իրավական շփոթ։ Կալանավորում ինչ խնդիրներ կան այս ոլորտում, ինչպես լուծել դրանք։ Քննարկվում է հավաքների ազատության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Ինչ փոփոխություններ են սպասվում։ Մարտի 16-ին մահացավ Սասնա ծռեր զինված խմբին օժանդակելու մեջ մեղադրվող Արթուր Սարգսյանը, հանրությանը հայտնի հաց բերողը։ Եթե իրավապահները նրա մահվան գործով քննություն են իրականացնում, ապա փաստաբաններն ու վերջինիս հարազատները վստահ են, նրա մահվան պատճառը հենց կալանավորումն էր։ Կալանավորումը ոչ թե մասնավոր, այլ հանրային խնդիր է։ Վիճակագրությունը վկայում է, դատարանները հակված են մարդկանց կալանավորել։ Ինչու է Հայաստանում շարունակում գործել խորհրդային տարիներից ժառանգած պրակտիկան եւ ինչ լուծումներ է առաջարկում կառավարությունը, մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Քրական գործերով դատավորները շարունակում են բավարարել կալանավորման միջնորդությունները։ 2016 թվականին առաջինաթիանային դատարանները միջդատական վարույթում ստացել են կալանավորման 2563 միջնորդություն, բավարարել են 93%-ը։ 2015 թվականին իրավիճակը նույնն է, ստացված 2452 միջնորդություններից բավարարվել է 92%-ը։ Կալանավորումը իրավական համակարգի համար հիմնախնդիր է դարձել ոչ թե օրենսդրական բացերի, այլ ձևավորված պրակտիկայի արդյունքում, վստահ է փաստաբան Հայկ Ալումյանը։ Խորթային ժամանակներից եկած այս պրակտիկան փաստաբանը բնորոշում է նույն տարիներին նկարահանված ֆիլմի ասույթով՝ «Պատիժ առանց մեղքի չի լինում»։ Այսինքն, եթե ինչ-որ մեկին մեղադրանք առաջադրել են ու պատժել են, ուրեմն ինքը մեղավոր է։ Ու մենք չենք կարողանում հաղթահարել առայժմ այդ իներցիան, որ եթե ինչ-որ մեկին վարույթ իրականացնող մարմինը, քնչական մարմինը մեղադրանք է առաջադրել, ուրեմն բոլորի աչքերում ինքը արդեն մեղավոր է։ Այդ մեկ երկրորդը, գիտեք, մի հատ այսպիսի վատ երևույթ գոյություն ունի, որ եթե քննիչը կարող է անձին ներկայացնել դատարան կալանավորելու միջնորդությամբ, կամ կարող է չներկայացնել, ինքը գերադասում է ներկայացնել, բայց ինչու է քննիչը գերադասում այդ անձին ներկայացնել դատարան կալանավորման, որպեսզի հանկարծ չկասկածի մեկնումեկը, հանկարծ չկասկածի, որ քննիչը ինչ-որ այլ շահագրգռվածություն ունի, հաճախ, միշտ չէ, բայց հաճախ քննիչների միջնորդության պատճառը, գլխավոր պատճառը լինում է դա, որ հանկարծ քնչականի պետը մի բան չմտածի, դատախազը մի բան չմտածի, հա, գերադասում են ներկայացնել, թեև մտքի մեջ ասում են ինչ լավ կլիներ դատարանը մերժեր, հետո դատարանն է այդ նույն պրոբլեմի առաջ կանգնում, որ հիմա եթե մերժեմ, ինչ կմտածեն, շատ հաճախ։ Այս տեսանկյունից դատավորները բացասական նախադեպ ունեն։ 2011 թվականին դադարեցվեց առաջին Էտյենի դատավոր Սամվել Մնացականյանի լիազորությունները, ով խափանման միջոց կալանավորումը փոխել էր գրավով, ինչն էլ հիմքեր հանդիսացել, որ դատավորին հեռացնեն համակարգից։ Կալանավորումը նաև օգտագործվում է որպես ճնշումների միջոց, կարծիք հայտնեց պարոն Ալումյանը։ Շատ հաճախ կալանավորումը կիրառվում է, որպեսզի անձի նկատմամբ ճնշում գործադրվի։ Օրինակ, կալանքի տակ կմնաս, մինչև պետությանը պատճառած վնասը չհարթես։ Այս մարդը ասում է, բան չեմ պատճառել, որպեսզի հարթեմ, դե ասում են, դու շարունակի մնալ կալանքի տակ, մինչև որ չհարթվի։ Ինչ է մնում այդ մարդուն կամ իր հարազատներին, ինչ որտեղից հայթայթել գումար, բերել վճարել, նույնիսկ այն դեպքում, երբ որ ինքը հայտարարում է, որ ինքը մեղավոր չի, բայց ինքը գերադասում է գումարները վճարել դուրս գալ, քան տարիներ շարունակ գտնվելով կալանքի տակ, փորձել ապացուցել, որ ինքը կապ չունի։ Արտահայտության նախարարի տեղակալ Արտակ Ասատյանը խնդիրները դիտարկում է երկու հարթությունում, ընդ որում չի բացառում, որ առաջինը պրակտիկ դաշտն է, երկրորդը օրենսդրական։ Պրակտիկ հարթության որպես խնդիր կարող եմ մեջբերել քրեական դատարության գործող օրենսգրքի խափանման միջոցի հիմքերի բազմազանությունը և դրանցից շատերի ընդհանրական ձևակերպումները, որոնք գործնականում դատավորների կողմից շատ լայն մեկնաբանվելու արդյունքում դառնում են բերված միջնորդությունը բավարարելու արդարացում։ Այնինչ, ցավով պետք է նշեմ, որ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը Հայաստանի Հանրապետության վերաբերյալ կայացված մի շարք վճիռներով արձանագրել է, որ դատարանների կողմից որպես կալանքի հիմնավորում մեջբերված ստերեոտիպային ձևակերպումները խախտել են այս կամ այն գործով տվյալ անձի ազատության իրավունքը։ Այս խնդիրը, այո, մենք ունենք և իրականում պրակտիկայում շտկելու շատ բան կա, բայց դրան զուգահեռ պետք է նաև չհեռանալ օրենսդրական բացերից,
Հասարակապես պետք է նշեմ, որ օրենսդրական բացը բավական մեծ ազդեցություն թողնում է պրակտիկայի բացասական, այսպես ասած, ավանդույթների եւ դրա իներցիայի վրա, այն հաշվով, որ այսօր գործող քրեական դատավորության օրենսգրքում չկան այն կալանքին այն հակակշիռ, իրական հակակշիռ խափամամիջոցները, որոնք կարող են, այսպես ասած, արդարացնել կալանք չկիրառելու դեպքերը եւ ռեալ հակակշիռ լինել։ Իրական հակակշիռները բերում է քրեական դատավարության նոր օրենսգիրքը, որը նախագծի տեսքով դեռ լրամշակվում է գործադիր եւ օրենսդիր մարմինների կողմից։ Կառավարությունում հույս ունեմ, որ աշնանային նստաշրջանի ժամանակ խորհրդանը կքննարկի այս նախագիծը, իսկ մինչ այդ դատարանները պետք է առաջնորդվեն գործող օրենսգիրքով նախադեպերով, մասնավորապես եվրոպական դատարանի վերջին որոշումներից մեկով։ Դատարանը 2016 թվականին հուլիսի 5-ին մեծ պալատը, մասնավորապես եվրոպական դատարանի Բուզաջին ընդ Մոլդովայի Հանրապետության գործով կայացրեց շատ կարևոր մի որոշում, որտեղ փոխեց ամբողջությամբ տարիներ շարունակ ձևավորված եւ գործող իր նախադեպը, մասնարարապես կալանքի հետ կապված ներկայումս բավական ավելի խիստ պայմաններ եւ պահանջներ են սահմանված ըստ այդ վճռի։ Մասնարարապես մինչ այդ եվրոպական կոնվենցիայի հիման վրա դատանի ձևորած պրակտիկայի նախադեպի համաձայն սկզբնական փուլում կալանք կիրառելու համար բավարար էր միայն հիմնավոր կասկածը, որ անձը կատարել է այս կամ այն հանցագործությունը։ Բայց այդ գործի շրջանակներում մեծ պալատը ֆիքսեց, որ այսուհետ հիմնավոր կասկածի հետ մեկտեղ պետք է զուգորդվեն եւ միաժամանակի առկայություն պետք է լինի կոնվենցիայի 5-րդ հոդվածում նախատեսված անձի իրավունքների սահմանափակման, ազատության իրավունքի սահմանափակման մյուս պայմանները եւս պետք է առկա լինեն, որպեսզի անձի կալանքը, այսպես ասած, կալանքի որոշումը համարվի հիմնավորված։ Հավաքների ազատության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում նախատեսվել են մի շարք փոփոխություններ եւ լրացումներ, որոնք առավել հստակեցնում են հավաքների թե մասնակիցների, թե կազմակերպիչ ղեկավարների իրավունքներն ու պարտականությունները։ Թե ինչ լրացումներ կլինեն օրենքում եւ թե ինչ խնդիրներ են առկա այժմ, հարցերին իր ռեպորտաժում անդրադարձել է Ալիսա Չիլինգարյանը։ Հավաքները, ցույցերը, երթերը հասարակության կարծիքի արտահայտման ճանապարհներ են, որոնք կարգավորվում են հավաքների ազատության մասին Հայաստանի Հանրապետության օրենքով։ Այժմ նախատեսվում է դրանում փոփոխություններ եւ լրացումներ կատարել։ Հայաստանի Հանրապետության արտահայտության նախարարության աշխատակազմի իրավական ապահովման վարչության պետ Անահիտ Անտոնյանը հայտնում է, որ հավաքների ազատության իրավունքը ժողովրդավարական պետության համար առանցքային նշանակություն, ինչպես նաեւ մեծ դերակատարում ունի քաղաքացիական հասարակության կայացման համար։ Նրանց կարծիքն ազատորեն արտահայտելու եւ հանրային կարծիքի ձևավորման կարեւորագույն նախապայմաններից մեկն է։ Եվ հավաքների ազատության իրավունքը այն իրավունքն է, որին անդրադարձ է կատարվել եւ որը ամրագրվել է նաեւ միջազգային բազմաթիվ փաստաթղթերում, այդ թվում մարդու իրավունքների հիմնարարությունների մասին Եվրոպական կոնվենցիան, քաղաքացիական եւ քաղաքական իրավունքների մասին միջազգային դաշնագիրը եւ այլն։ Հարկեմ համարում նշել, որ արդեն իսկ նախագիծը մշակելիս նաև միջազգային փորձն է հաշվի առնվել, մասնավորապես Եվրոպական դատարանը ևս անդրադարձել է հավաքների ազատության իրավունքին, նշելով, որ ժողովրդավարական պետությունում հավաքների ազատության իրավունքը հիմնարար իրավունք է, իսկ իշխանությունները պետք է բացառապես հանդուրժողականություն դրսևորեն խաղաղ հավաքների իրականացման նկատմամբ։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը 2015 թվականի փոփոխություններով առավել ծավալուն կերպով անդրադարձավ հավաքների ազատության իրավունքին, մասնավորապես 44-րդ հոդվածով, որով սահմանվում է, որ յուրաքանչյուրն իրավունք ունի խաղացույց կազմակերպելու կամ մասնակցելու այդ հավաքներին։ Միևնույն ժամանակ, սահմանադրությունը նույն հոդվածում սահմանել է այն նպատակները, որոնք կարող են հիմք հանդիսանալ հավաքների ազատության սահմանափակման համար։ Շատ կարևոր է տարանջատել սահմանափակման նպատակները եւ սահմանափակման հիմքերը, քանի որ սահմանափակման նպատակները դրանք ամրագրվեցին սահմանադրությամբ։ Դրանք են պետական անվտանգություն, հանցագործությունների կանխում, հասարակական կարգի պահպանում, ցան արարություն, հարության առողջություն, բարեկամություն, ինչպես նաև այլոց իրավունքների եւ ազատությունների պաշտպանության նպատակները։ Միևնույն ժամանակ սահմանադրությունը նշեց, որ այս հավաքների ազատության իրավունքը կարող է սահմանափակվել օրենքով։ Հետևաբար օրենքով, այսինքն նախագծով պետք է սահմանեինք այն հիմքերը, որոնք բխում էին այդ նպատակներից եւ որոնք առավել հստակ էին այս կարևոր հիմնարար իրավունքի սահմանափակման համար։ Կա եւս մի նորամուծություն համաչափության սկզբունքը, ինչի մասին խոսեց Անահիտ Անտոնյանը։ Նա նշում է, որ համաչափության սկզբունքի էությունն այն է, որ յուրաքանչյուր իրավունքի սահմանափակում, այդ թվում հավաքների ազատության իրավունքի սահմանափակման միջոցները պետք է անհրաժեշտ եւ պիտանի լինեն դրան սահմանափակման նպատակների համար։ Անչափահասների հավաքներին մասնակցելու իրավունքը
կանոնակարգված չէ, այլ անչափահասների կողմից հավաքներ կազմակերպելու իրավունքն է կանոնակարգված։ Տեսեք ինչու, որովհետև սահմանադրությունը հստակ նշում է՝ յուրաքանչյուր ոք իրավունք ունի մասնակցել և կազմակերպել հավաքներ։ Յուրաքանչյուր ոք, այսինքն որևէ տարիքային սահմանափակում չի տալիս, չի տրվում։ Բայց օրենքը հստակ նշում է, որ մինչև 14 տարեկան անչափահասների համար, որոնք ուզում են կազմակերպել հավաք, պետք է անպայման օրինական ներկայացուցի թույլատվությունը և նրա համաձայնությունը։ Սահմանվում են նաև որոշ սահմանափակումներ որոշակի անձանց համար, նրանք են դատավորները, դատախազները, քննիչները, ինչպես նաև զինված ուժերում, ազգային անվտանգության, ոստիկանության և այլ ռազմականացված մարմիններում ծառայողները, ովքեր հավաքներին մասնակցելիս պետք է քաղաքական չեզոքություն և զսպվածություն ցուցաբերեն, իրավունք ունեն նաև հավաքին մասնակցելու ծառայողական համազգեստով։ Իսկ հավաքները կազմակերպելու իրավունքի ձեռքում են այն դեպքում, երբ կարող են կասկածի տակ դնել իրենց քաղաքական չեզոքությունը։ Փաստաբան Հովանես Խուդոյանը նշում է, որ հաճախ խախտվում են ցուցարարների իրավունքները, իսկ ընդհանուր առմամբ հավաքների ժամանակ երկու հիմնական խնդիր է առաջ գալիս։ Եթե 3-4 տարիների կտրվածքով նայենք ընդհանուր հավաքների կազմակերպման ժամանակ առաջացող խնդիրներից, առաջացող ամենահիմնական խնդիրը առանց իրազեկման հավաքների և դրանց իրավաչապության հարցներ ոստիկանական ուժերի կողմից նման հավաքներում սահմանափակումներ կամ ընդհանրապես հավաքարկելելու պահանջներով, այդ պահանջի ընթացքում նաև անձանց բերման ենթարկելով կամ որոշակի ուժ կիրառելով, ընդ որում նաև որոշ դեպքերում անհամաչափ ուժի կիրառման հարցներ բարձրացվում, շատ լինում է դեպքեր, երբ որ ոստիկանությունը, օրինակ, ներկայացնում է պահանջ հավաքը դադարեցնելու, որովհետև այն իրազեկված չէ, պատճառաբանելով ըստ օրենքի պահանջի, որ այն անհամաչափ կերպով խախտում է այլ քաղաքացիների իրավունքները և ազատություններ, սակայն չի հստակեցվում, թե խոսքը որ իրավունքների մասին է կամ ինչու՞մ է դրսևորվում այդ անհամաչափությունը։ Մեր այն դիտարկմանը, թե արդյոք իրավաչափ է ոստիկանության արձագանքը ցուցարարների արարքին, Անտոնյանը պատասխանեց, որ նախ և առաջ հավաքների ազատության մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ անելու մասին նախագծին զուգահեռ որևէ հարակից նախագիծ չի մշակվել։ Խոսելով ոստիկանության գործառույթների մասին, զուգահեռ անցկացնելով հավաքների ազատությունը, հավաքների ազատության իրավունքը ինքնին առանց ընթացակարգի իրականացվող իրավունք չէ, այսինքն որոշակի ընթացակարգ է պահանջում, օրինակ, բացառությամբ ինքնաբուխ հավաքների, մինչև 100 մասնակից ունեցող և շտապ հավաքների, մյուս բոլոր դեպքերում հավաքի կազմակերպիչը պարտավոր է իրազեկել լիազոր մարմնին, այս դեպքում համայնքի ղեկավարին, որ այսինչ վայրում, այսինչ ժամին անցկացվելու հավաք օրենքով սահմանված կարգով։ Այս դեպքում, երբ որ լիազոր մարմինը ստանում է համապատասխան իրազեկումը, միանգամից տեղյակ է պահում ոստիկանությունը։ Ոստիկանությանը, ինչու ոստիկանությանը, որովհետև ոստիկանությունը օրենքով սահմանված կարգով հասարակական կարգը պահպանող մարմին է։ Եվ ոստիկանությունը բնականաբար կարող է իր նկատառումները անել հավաքների անցկացման սահմանափակումների, օրինակ տեղի, ժամի վերաբերյալ, ինչպես նաև արգելման հիմքերի վերաբերյալ։ Ոստիկանությունը բոլոր դեպքերում ոստիկանության կարծիքը հաշվի առնելով լիազոր մարմինը կայացնում է 3 որոշում. կամ սահմանափակում է հավաքները, կամ արգելում է հավաքի իրականացումը, կամ էլ իգիտություն է ընդունում։ Իգիտություն ընդունելու դեպքում նա ևս մեկ անգամ տեղյակ է պահում ոստիկանությանը։ Փաստաբանը հիշեց 2015 թվականին Բաղրամյան պողոտայում ընթացող էլեկտրիկ Երևան շարժումը, երբ բավականին երկար տևած հավաքների վերջին օրերին արդեն շատ քիչ մարդիկ էին լինում, և ընդամենը 2-3 տասնյակ մարդիկ հոչնդոտում էին մայրաքաղաքի գլխավոր պողոտաներից մեկի երթևեկությունը։ Այդպիսով բազում անհարմարություններ ստեղծում այլ համար։ Եթե սկզբում կային հստակ պահանջներ, ապա հավաքը մարելուն զուգընթաց համաչափությունը թեքվում էր դեպի ոստիկանության պահանջը։ Հավաքների ընթացքում կարող ենք առանձնացնել 2 հարց, ըստ էության 2 իրավունք, որ կարող է խախտվել ոստիկանության կամ այլ անձանց, նաև նշվում են քաղաքացիական հագուստով ոստիկանների կամ այլ քաղաքացիների ինչ-որ շահագրգռվածություն ունեցող։ Հիմնականը դրանք անձի հենց հավաք անցկացնելու իրավունքի սահմանափակումն է, երբ որ ներկայացվում է, չի ներկայացվում ընդհանրապես պահանջ, չի հիմնավորում, թե ինչու է հավաքը ոչ իրավաչափ, ներկայացվում է պահանջ առանց հիմնավորման, առանց պատճաշ պատճառաբանության, և ուժի կիրառմամբ կամ այլ մեթոդներով անձին արգելվում է կամ սահմանափակվում է նրա մասնակցությունը հավաքին։ Երկրորդ հարցը լրատվամիջոցների մասնակցությունը հավաքներին։ Վերջերս նաև նման քննարկումներ սոցցանցերում եղան, երբ որ ոստիկանությունը պահանջում է լրատվամիջոցների ներկայացուցիչներից աշխատանքը տանել որոշակի հեռավորությունից, որոշակի անկյան տակ, որոշակի ինչ-որ սահմանափակում կամ հասանելիությունը որոշակի նվազեցնելով, այս դեպքում նույնպես կա անհրաժեշտություն, որ նման պահանջները, երբ որ ներկայացումը դրանք օրինական պահանջներ են ոստիկանության կողմից, հիմնավորվեն և պատճառաբանվեն, թե ինչու է կարևոր, որ լրագրողը իր աշխատանքը չկատարի այդ դիրքից,
Օրինակ, եթե կա զանգվածային ինչ-որ անկարգությունների կամ բախումների ռիսկ եւ վերաբերող կանգնած ոստիկանության եւ քաղաքացիների զանգվածի միջեւ, հնարավոր է պատկերացնել, որ որոշակի դեպքում լրագրողի որոշակի վտանգ կարող է սպառնալ այդ նետված առարկաներից կամ այլ։ Բայց եթե լրագրողը հենց ուղղակի անմիջական մասնակցություն է ունենում այնպիսի դիրքից կամ այնպիսի պայմաններում, երբ որ որևիցե հիմնավոր պատճառ չկա, թե ինչու նա չպետք է այդ դիրքում կանգնի եւ իր մասնագիտական գործունեությունը կատարի, այստեղ բացի խախտումից, բացի հավաքի անցկացման պայմանների վերաբերյալ անհամաչափ վերաբերմունքից, նաև գործունենք լրագրողի մասնագիտական օրինական գործունեությանը խոչընդոտելու դեպքերի հետ, եւ այդ դեպքում ոչ մի կերպ արդարացված չի լինի նաև այն մեկնաբանությունը, որ դա վերագրվի առանձին ոստիկանի ոչ պաշտած մասնագիտական առարկին։ Այն դեպքում, երբ որ իրազեկում չի տրվել, ոստիկանը եւս այդ դեպքում եւս ներկայանում է տարածք, որպիսի կանխի անօրինական հավաքի իրականացումը։ Եվ երրորդ դեպքը, որը հնարավոր է, օրինական հավաքը լինի, իրազեկումը լինի, իգիտությունը ընդունվի, բայց ընթացքում անօրինական միտումներ նկատվեն, օրինակ կոչեր հնչեն սահմանադրական կարգը տապալելու, պատերազմ հայտարելու կամ ինչ որ անձանց իրավունքները սահմանափակելու կամ վերաբերան, այս դեպքում ոստիկանը միանգամից անցնում է օրենքով սահմանված գործողությունների, հավաքների ազատության մասին օրենքով սահմանված կարգով ոստիկանը իհարկե եթե հրատապ չի, այլ դեպքեր չեմ քննարկում, երբ որ հնարավոր չի ուղղակի այս ընթացակարգը պահպանել, սովորական դեպքերում հայտնում է հավաքի կազմակերպչին, նշում է, որ այս գործողությունները անօրինական են, խնդրում եմ դադարեցնել եւ տեղյակ պահել ոստիկանության հավաքի մասնակիցներին։ Եթե հավաքի ղեկավարը չի կատարում, այսինքն մասնակիցներին չի հայտնում, որ անօրինական է, պետք է դադարեցնել հավաքը, այս դեպքում ոստիկանը ինքը բարձրախոսով երկու անգամ հայտնում է հավաքի մասնակիցներին, որ ձեր հավաքը անօրինական է, խնդրում եմ դադարեցնել։ Այ եթե երկու անգամ անընդմեջ զգուշացնելուց հետո չի կատարվում ոստիկանի պահանջը, այս դեպքում արդեն գործում է ոստիկանության մասին օրենքը, համապատասխան միջոցառումներ են ձեռնարկում հավաքը դադարեցնելու համար։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք, իրազեք, լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։